Բարև ձեզ սիրելի ընկերներ, հուսով եմ, որ իմ ձայնը լավ լսվում է, որովհետև այսօր շատ կարևոր թեմայի մասին ենք խոսելու, որը կհետաքրքրի դեռևս բոլոր ծնողներին, որովհետև անկախ նրանից դուք հայրիկ եք թե մայրիկ, պատրաստվում եք միգուցե դառնալ ծնող, բայց այս թեման ձեզ վստահաբար կհետաքրքրի, որովհետև սա գրագետ ծնողավարման, այս ճգնաժամերի հաղթահարման եւ նաեւ 3-ից 6 տարեկան երեխաների տարիքային ճգնաժամերի հաղթահարման մասին է։ Կարող եք գրել մեզ հետաքրքիր հարցեր, իմ հյուրը շատ հմուտ եւ հայտնի հոգեբան է, որի մասին ես հիմա կընթերցեմ կարճ նկարագրություն եւ դուք ինքներդ կհասկանաք, որ իսկապես պրոֆեսիոնալ մեկին եմ հյուրընկալելու, պատրաստեք ձեր հետաքրքիր հարցերը եւ եթերի ընթացքում կարող եք դրանք անպայման ուղղել։ Ես հիմա փորձեմ ձայնը մինչև վերջ բարձրացնել, որ դուք ինձ լսեք։ Շնորհակալ եմ շատ բոլոր նրանց, ովքեր մեզ միանում են, եւ ես հիմա ընթերցեմ Արմինեի մասին մի փոքր ինֆորմացիա, որ հասկանաք, թե ում հետ է այսօր իմ զրույցը։ Նախ Հայաստանում գոյություն ունի Parenting Armenia, ծնողավարման դպրոց, Parenting School, որը էջ ունի եւ Instagram-ում եւ Facebook-ում, եւ ես երեկվա իմ պոստում եւ դրել եմ Արմինեի եւ Instagram-ի ուրեմն միասին հաղորդման մասին, դրել եմ նաեւ հղումը էջի, դուք կարող եք մտնել, տեսնել եւ շատ հետաքրքիր ունենում են հանդիպումներ, շատ հետաքրքիր ունենում են տրեյնինգներ ծնողների համար, երեխաների համար, դեռահասության շրջանի, մանկահասակ, դպրոց գնացող երեխաների համար, որ նոր պիտի գնան դպրոց եւ ինչ խնդիրներ կարող են ունենալ, մանկահասակ, մի խոսքով շատ հետաքրքիր եւ ես միշտ Աննա Վելիցյանին, ով հիմնադիրն է դպրոցի, միշտ ասում եմ, որ եթե ես ժամանակ ունենայի, բոլոր տրեյնինգներին կմասնակցեի առավել կիրթ եւ բանիմաց ծնող լինելու համար։ Տեսեք, մեզ թվում է, որ շնորհակալ եմ շատ։ Մեզ բոլորիս թվում է, որ մենք բնատու լավ ծնողներ ենք։ Եվ շատ անգամ այդպես է, այո, հավատալով մեր բնազդներին, մեր ներքին, այսպես ասած, մայրական, տատիկական, հայրական եւ այլն, մի խոսքով բնազդներին ձայնին, մենք շատ բան ճիշտ ենք անում, բայց շատ բաներ իսկապես սխալ ենք անում։ Այսինքն մտածել, որ ես եթե Աստված ինձ մայրություն է պարգևել, կյանքը ինձ մայր է դարձրել, ուրեմն ես գրագետ մեկն եմ, այդպես չի, հավատացեք ինձ, եւ բազմաթիվ սխալների պատճառով մեր երեխաները հետագայում իրենց ճիշտ չեն գտնում կյանքում, իրենց չեն կարողանում ինքնադրսևորվել, կայանալ, դառնալ ավելի կայացած եւ ինքնաբավ մարդ։ Եվ երբ մենք տեսնում ենք, որ կողքինի երեխան ունի հաջողություն, իսկ մերը ոչ, մենք երբեք հակված չենք մեզ ուրեմն մեղադրելու։ Միշտ հանգամանքների վրա ենք գցում, չգիտեմ, տատիկ, պապիկների եւ այլն, առանց հասկանալու, որ գրագետ, լավ, կիրթ, ճիշտ արժեքներ ձևավորած ընտանիքում երբեք չի կարող մեծանալ վատ երեխա։ Եվ այո, իսկապես շատ կարեւոր է, որ առաջինը երեխան լինի լավ մարդ։ Ես լրիվ համաձայն եմ այդ պնդման հետ, բայց այս դարում ես պակաս չեմ կարևորում երեխայի ինքնարտահայտումը կյանքում, այսինքն որ երեխան դառնա նաև հաջողակ մարդ, որովհետև դա ծնողների համար եւ հպարտանալու առիթ է, եւ իր կյանքի որակի հարցն է, մի խոսքով շատ կարեւոր է բացի լավ մարդ լինելուց, որ երեխան լինի նաև ինքնաբավ եւ կայացած եւ երջանիկ մարդ։ Դրա համար ես կարծում եմ, որ հոգեբանների աջակցությունը եւ մասնակցությունը մեր երեխաների դաստիարակման գործում անհերքելի է։ Այսինքն ասել, որ ես ինչը պակաս հոգեբան եմ կամ հարևան, չգիտեմ, Լուսիկը, տատիկը, պապիկը, բոլորի դերը կարևոր է երեխայի կայացման մեջ, բայց երբեք պետք չի կարծել, որ եթե դուք գրագետ ծնող եք, ուրեմն դուք ամեն ինչ ճիշտ եք անում։ Մի խոսքով Parenting School-ի նույնիսկ եթե էջին հետևեք եւ ոչ մի տրեյնինգի հետ չգնաք, ես վստահեցնում եմ ձեզ, որ դուք շատ բան կսովորեք։ Սա այսպես, մի փոքր պատմեմ Արմինեի մասին եւ արդեն նրանք գրեթե մեզ միանում են։ Արմինե Վարդանյանը հոգեբան դասընթացավար է, մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետ։
Ավարտել է ԵՊՀ փիլիսոփայության եւ հոգեբանության ֆակուլտետը, ապա մագիստրատուրան կլինիկական հոգեբանություն եւ հոգեթերապիա մասնագիտացման։ Շուրջ 11 տարի աշխատել է Շիրակացու ճեմարանում, որոնցից 6-ը որպես դպրոցի հոգեբան, ապա մանկավարժական ծառայությունների գործունեության համակարգող եւ միջին դպրոցի տնօրեն։ Իրականացրել է ախտորոշիչ խորհրդատվական լուսավորչական աշխատանքներ կրտսեր, միջին դպրոցական տարիքի երեխաների, նրանց ծնողների եւ մանկավարժների հետ։ Պատկերացնում եք, ինչ գործունեություն է Արմինեն ծավալել։ Աշխատում է Թուֆենկյան հոսպիտալիթիում որպես մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետ, վերջին տարիներին հանդես է գալիս նաեւ որպես դասընթացավար, համագործակցելով տարբեր կազմակերպությունների հետ։ Երեխայի ներդաշնակ զարգացման հիմքը համարում է առողջ ընտանեկան փոխհարաբերությունները, երկու երեխայի մայրիկ է։ Ես կարծում եմ, որ Արմինեի փորձառությունը այնքան շատ է, որ մենք անպայման էլի կհրավիրենք նրան մեր հաղորդումներին, հասկանալու բազմաթիվ հոգեբանական խնդիրներ, որոնց հետ առնչվում են մեր երեխաները։ Իսկ հիմա ես parenting school-ի էջին եւ սպասում ենք Արմինեի Ողջույն Արմինե ջան, ողջույն։ Ես ձեզ ասեմ, որ ձեր կարճ կենսագրությունը կարդալիս արդեն պատկերացնում եմ, թե ինչքան մեծ փորձառություն ունեք դուք մանկական հոգեբանության ուրեմն ոլորտում։ Լավ եք ինձ լսում։ Այո, ձեզ շատ լավ լսում եմ։ Ձեզ կադրը շատ լավն է։ Այնպես որ հրաշալի է, բարևում եմ բոլորին, ովքեր այդտեղ են կամ միգուցե այդտեղ չեն, ձեր հրաշալի թիմին եւ ուզում եմ ասել, որ իսկապես կարեւորագույն աշխատանք եք կատարում, կրթելով ծնողներին, որպեսզի մենք նոր մի քիչ առաջ էի ասում, եթե լսում եք, լինենք ոչ միայն գրագետ բնազդային մակարդակում ծնողներ, այլ իսկապես գրագետ ծնողներ։ Այո։ Հետևյալ ուրեմն հարցից։ Մենք բոլորս այս պահին մեկ տան մեջ չենք ապրում, բայց մի իրավիճակում ենք ապրում, որը կոչվում է արտակարգ իրավիճակ։ Ինչքան էլ որ արտակարգ իրավիճակը այս պահին հանել են, չգիտենք դեռ էլի կլինի թե ոչ, բայց փաստացի բոլորս ապրում ենք արտակարգ իրավիճակի պայմաններում, բոլորիս համար ստրեսային է, ուզենք թե չուզենք, ինչքան էլ մարդը լինի ուրեմն կայացած կամ լինի, չգիտեմ, ապահովված, կապ չունի, բոլորս կարծես այսպես մի կաթսայի մեջ եփվում ենք այս իրավիճակում եւ դրա համար կուզենայի սկսեինք հետեւյալ հարցադրմամբ, թե ինչպես անկախ տարիքից ավելի շատ մանկահասակ երեխաների միջև դեռահասության կամ միջև հասունության տարիքը այն ինչ պայմաններով ապահովել եւ ծնողները ինչպես անել, որ երեխաները այս ամեն ինչից ստրեսված, այսպես դեպրեսիայի մեջ դուրս չգան եւ հետագայում շատ շալակեն այս ամբողջ բեռը, որը մենք ծնողներս ուզենք թե չուզենք մեզ հետ տանելու ենք մինչեւ կյանքի վերջ։ Նախ ուզում եմ ողջունել բոլորին ու անպայման շնորհակալություն ասել Նարինե ջան հնարավորության համար։ Ես ձեզ դեռ շատ վաղուց եմ հետևում ձեր գործունեությանը եւ հիացած եմ ձեր եռանդով։ Ես կարծում եմ, որ մեր մայրիկներին ամենապակասող եւ երբեմն այսպես խանգարող բանը հենց այդ նույն էնտուզիազմն է, հենց այդ նույն էներգիան է, որը որ շատ հարցերում ուղղակի շատ խնդիրներ ինքն իրեն այսպես լուծում է։ Նաև շատ ուզում եմ շնորհակալություն ասել ներկայացման համար, ինձ այսպես շատ պարտավորեցնող էր եւ ես այսպես ավելի պարտավորված եմ ինձ զգում հիմա առավելագույնը ասել եւ հնարավորինս շատ մայրիկների թեկուզ մի փոքր, մի բանով օգտակար լինել։ Այո, իրավիճակը իրոք շատ բարդ է եւ մեր կյանքը իրոք փոխվել է։ Ինչքան էլ որ դա մեզ դուր չի գալիս, բայց մեր կյանքում լուրջ փոփոխություն է տեղի ունեցել եւ այս մեր առօրյա ընթացքը ճիշտ է արդեն 2 ամիս է, բայց փոփոխությունների է ենթարկվել ու այդ փոփոխությունների մեջ ամենա այսպես բացասական կողմը այն է, որ մենք թե սա երբ կավարտվի, ինչ կլինի վերջը, ոնց մենք կապրենք առհասարակ 1 ամիս, թեկուզ 1 շաբաթ հետո, մեզ համար չէ։ Եվ սա բնականաբար որոշակի տագնապ ու անհանգստություն բոլորիս մեջ առաջացնում է։ Դե մենք որպես ծնողներ դա ավելի շատ ենք զգում, որովհետև պատասխանատվություն ունենք նաև մեր երեխաների համար։ Բայց այստեղ մի շատ կարևոր բան կա։ Մենք չպիտի թողնենք ինքներս մեզ, որ այդ տագնապը, այսպես ասած, մեզ սկսի տիրապետել ու ղեկավարել, որովհետև փաստացի մենք իրավիճակը փոխել չենք կարող։
ունենք այն, ինչ ունենք։ Եվ առաջին քայլը ինչ որ մենք պետք է անենք, պետք է համակերպենք այս ստեղծված իրավիճակի հետ եւ ապրենք այս նոր իրողության մեջ, ինչը որ մենք ունենք։ Ու եկեք համաձայնվենք, ես միշտ սա ասում եմ, եւ ինքս էլ էի այդ նույն իրավիճակում, երբ մինչեւ այսպես կարանտին եւ արտակարգ իրավիճակ հայտարարելը, բոլորս երազում էինք ավելի հանգիստ, խաղաղ կյանքի մասին, որ առավոտյան արթնանանք, հանգիստ պատրաստենք մեր նախաճաշը, մեր երեխաներին ոչ միտեղ, այո, չշտապեցնենք, հանգիստ խոսենք, խաղալու հնարավորություն ունենանք, եւ ահա, ունենք այդ ամեն ինչը, բայց ունենք հմտություն։ Այո, չունենք հմտություն, թե այդ իրավիճակում ոնց պիտի ապրենք, որտեղ մի տեսակ կորել է այդ ամեն ինչը, մոռացել ենք, չգիտենք ոնց պետք է անենք։ Հիմա մի քանի կարևոր բան, որին մենք պիտի հետևենք։ Ամենակարևոր եւ առաջին բանը փորձում ենք պահպանել մեր հանգստությունը եւ վերահսկում ենք ինքներս մեզ։ Մեր վարքը, մեր խոսքը, մեր առօրյա այդ լրատվական հոսանքների, կառավարում ենք իրականացնում եւ փորձում ենք իրավիճակին համահունչ հնարավորինս մեր ադապտիվ մեխանիզմները ակտիվացնելով ուղղակի գոյատևել եւ ապրել, չգոյատևել, ապրել։ Եւ բնականաբար այս ամեն ինչի մասին խոսում ենք մեր երեխաների հետ անպայման, որովհետեւ իրենց առօրյանել են փոխվել։ Եթե իրենք ավելի այսպես հաճախ իրենց ընկերներին տեսնելու հնարավորություն ունեին, խաղալու, ինչու՞ չէ գրկելու իրար, փաթաթվելու, պաչկանելու, հիմա չունեն այդ հնարավորությունը։ Եվ անգամ մեր երեխաները եւս այսպես փակ տարածքներում պիտի կրեն այս դիմակները եւ այս ամեն ինչը իհարկե մենք մեր երեխաներին պիտի բացատրենք, պիտի խոսենք իրենց հետ։ Նախ որպեսզի հասկանանք ու խոսում ենք հանգիստ ազատ առանց կաշկանդվելու, որ վայ երեխաս կընկնի ստրեսի մեջ, վայ երեխաս կտագնապի, վայ այսպես չէ։ Պետք է խոսենք երեխայի հետ, որտեղ չխոսելով միևնույն է այդ ամեն ինչը ոչ միտեղ չի լուծվում։ Այո։ Այո։ Նախ փորձում ենք հասկանալ առհասարակ մեր երեխան ինչ գիտի այս երևույթների մասին, այս կորոնավիրուս ասվածի մասին։ Փորձում ենք իր պատկերացումները հասկանալ տարատեսակ հարցերով, Ինչ գիտես, ասում են կորոնավիրուս է, դու ինչ գիտես, դու ինչ ես մտածում, դու ոնց ես կարծում, ինչ կլինի, ինչա պետք անել, Եվ երեխայի խոսքը լսելուց հետո նաև անում ենք որոշակի շտկումներ, երեխայի պատկերացումները ամբողջական դարձնելու համար։ Ու այստեղ ամենակարևոր բանը ոչինչ չենք հորինում, երեխային սուտ չենք ասում։ Ասում ենք, ինչ որ կա։ Որտեղ շատերը ասում են, ասեք ոչինչ չկա, ոչինչ, մասկարադա, չգիտեմ ինչա, բայց ինչքան, կամ արդյոք դա ճիշտ է երեխային ստելը, որ հետո ինքը բախի իրականության հետ լրիվ ուրիշ չէ որ կարող են նաև հիվանդացություն լինել ընտանիքում եւ այլն։ Այո, չենք ստում, որովհետեւ տեսեք, մենք կարող է այս ամեն ինչը երեխային չասենք, ասենք թե ինչ որ բան է կատարվում, ասենք, բայց սա անելով մենք մի հատ մեծ խնդիր ենք առաջացնում մեր ու մեր երեխաների փոխհարաբերությունների մեջ։ Բացի այն, որ մենք մեր երեխային թողնում ենք ինքնահոսի, որ ինքը ոնց ուզում է թող այդ հարցը իր համար կոպիտ ասած ինքը իրան պարզաբանի, Մենք նաև մեր երեխային այդպես հաղորդագրություն ենք տալիս, որ ես քեզ հետաքրքրող հարցերի պատասխանները չեմ տալիս սովորաբար, գնա ոնց ուզում ես գտի։ Ու աստիճանաբար 1-2 եւ երեխան սովորում է այդ ձևը ու երբ որ ինքը ունենում է իրեն անհանգստացնող հարցեր ինքը չի գալիս մեզ մոտ ինքը փնտրում է ինչ-որ այլ աղբյուրներ որտեղից ինքը կարող է այդ տեղեկատվությունը ստանալ սա ամենամեծ խնդիրն է առաջացնում կարծում եմ ծնող երեխա փոխհարաբերություններում ուստի երեխային խաբել պետք չի պետք է հստակ տարիքին իհարկե համապատասխան ձևով մենք չենք կարող մեր դեռահաս երեխային ասել գիտես ինչ որ տես փոքրիկ բջիջի կա ինքը պետքա չգիտեմ օճառով ձեռքի հետ լվանաս եւ չէ մենք մեր դեռահաս երեխային հստակ նորմալ կարող ենք բացատրել իրականությունը թե ինչ է այդ վիրուսը իրենց ներկայացնում որտեղ է հանդիպում ինչպիսի վարք ինքը պետքա դրսևորի իրեն հնարավորինս պաշտպանելու համար փոքրիկներին մի փոքր այլ ձևով կարող ենք ներկայացնել որպեսզի ինքը հստակ պատկերացնի որտեղ ինքը դեռ չունի այդ վերացական մտածողությունը որպեսզի ինքը պատկերացնի թե դա իրենից ինչ է ներկայացնում եւ իր համար եւս արժեվորվի եթե երեխան հետաքրքրություն ունի կարող ենք այդ նույն վիրուսի նկարը որը հեռուստատեսությունով այսօր պտտվում է կամ նույն համացանցում կա իրեն ցույց տանք որ ինքը ունի այս տեսքը ինքը
նստում է մակերեսների վրա, դրա համար մենք մեր ձեռքերը հաճախ պետք է լվանանք, իհարկե լավ կլինի, որ մենք նաև այդ ձեռքերը լվալու առանձնահատկությունները երեխային լավ ցույց տանք, բացատրենք, միասին այդ ամեն ինչը անենք։ Ու ասենք, որ մենք այս գործողություններով կարող ենք մեզ պաշտպանել, հա։ Հստակ ու լսենք երեխային նաև։ Վերահսկենք այն տեղեկատվական հոսքը, որը կա մեր երեխայի շրջապատում, այսինքն մեր տանը։ Այն լուրերը, որոնք մենք լսում ենք եւ մեր երեխան կարող է լսել, որտեղ եթե մենք ունենք քննադատական մոտեցում իրավիճակի նկատմամբ եւ ունենք որոշակի պատկերացումներ իրականության, կարող ենք դա վերլուծել, քննարկել եւ վախենալ կամ չվախենալ, մտահոգվել կամ չմտահոգվել, երեխայի համար այդ մահ, հիվանդացություն եւ այլն այդ բոլորը բավականին անորոշ եւ տագնապ առաջացնող բառեր են եւ այս ամեն ինչը երեխան պարզաբանման անհրաժեշտություն ունեն, այսինքն այս ամբողջ հոսքը մենք պիտի հնարավորինս մինիմալիզացնենք։ Բացի հեռուստատեսությունը մենք նաեւ պիտի ուշադիր լինենք մեր հեռախոսային, հա, խոսակցություններին, որովհետեւ մեր բալիկները մեզ կարող է թվալ, թե իրենց համար ուղակի խաղում են եւ չեն լսում, բայց լսեն ինչ-որ բաներ, լսեն կտրտված ինչ-որ բառեր, խոսքեր եւ դրանից եւս սկսեն անհանգստանալ ու տագնապել։ Ուստի այս առումով եւս մենք պետք է զգոն ու ուշադիր լինենք։ Ու ինչ եզրակացություններ անեն, այսինքն երեխան այդ պահին չես իմանա ինչ կմտածի եւ կարող է շատ սխալ նստվածք ունենալ եւ չհասկանանք հետագայում դա որտեղից եկավ, այսինքն։ Այո, եւ իր համար, տեսեք, ինչ մենք կսկսենք անհանգստանալ այն դեպքում, երբ երեխայի տագնապները այնքան լինեն, որ իր առօրյա կենսագործունեությանը խանգար են, այսինքն ենթադրենք երեխան օրինակ 5 րոպե սենյակում հանգիստ խաղում էր, հիմա էլ չի խաղում, ինքը անդադ մեզ կպած է, կամ գիշերը հանգիստ չի քնում, ինչ որ տարատեսակ անհանգստություններ ունեն, հա։ Այս բոլորը մեզ համար կարող են լինել ազդակներ, որոնցով որ մենք հասկանանք, որ մեր երեխային ինչ որ անհանգստացնող հարցեր կան։ Շատ կարևոր է, գիտեք, ամեն պարագայում, հա, որ մենք ազատ լինենք, հանգիստ լինենք մեր երեխայի հետ ցանկացած հարց քննարկելու։ Հարցեր, որոնք նույնիսկ մեզ համար կարող է առաջին հայացքից այսպես շոկային լինեն, հա, բայց մեզ ոչինչ դա չպիտի խոչընդոտ լինի, որ մենք այդ մեր տագնապներից ելնելով երեխայի հետ այդ հարցերը չքննարկենք, չէ, որտեվ մենք են մարդիկ, ումից երեխան կարող է ամբողջական լիարժեք տեղեկատվություն ստանալ, հա։ Ու պետք չի տագնապել, երեխան կարող է մեզ հարցեր տալ, որոնց պատասխանները մենք չունենք, հա, հենց մեզ առնչվող, հա, մեր հարազատներից ինչ որ մեկը արդյոք հիվանդացել է, կամ ինքը ինչ վտանգներ ունի, հա, մեզ համար կարող է մեր տուն գալ, օրինակ, կարող է դու հիվանդանաս եւ այլն, այդ պահին գուցե չունենանք։ Մարմինե ջան, ճիշտ է, երեխային ստելը առաջին խնդիրն է, որը որ կարող է հետագայում առաջացնել այս պահին հիշեցի մի դրվագ իմ կյանքից, անկախ այս վիրուսից ասեմ, մեծ տղաս այն ժամանակ 3 տարեկան էր, մայրիկս հանկարծակի մահացավ 49 տարեկանում ինսուլտից, եւ դա մեզ համար իսկապես բոլորիս համար շոկային իրավիճակ է, եւ այդ սկզբնական շրջանում, երբ բոլորը այսպես մեր տանը հավաքված էին եւ այլն, ավելի մեծ տարիքի կանայք, ես հիշում եմ, ինձ ասում էին՝ մի ասա մկոին, որ մատատիկը, որտեղ շատ կապված էին իրան իրար, ասում էին ասա, որ գնացել է Ամերիկա, նոր էր մայրիկս քեռիս մոտից եկել ԱՄՆ-ից եւ ասում էին ասա նորից տատիկը գնացել է, հետո կգա եւ այլ, ես ասում երեխան անընդհատ ախր խոսում է տատիկի հետ, անընդհատ կապի մեջ է, որ չի մտածել, որ ինքը լքվեց տատիկի կողմից։ Ընկերուհիս շատ հմուտ հոգեբանան ունեն, որը հիմա ԱՄՆ-ում է, եւ ինձ առանձին կանչեց սենյակ հանգստացնելու համար, ասեց նա, ես քեզ խորհուրդ եմ տալիս ճիշտը մկոին ասել։ Պետք չի ասել, որ ենթադրենք երեխան, չգիտեմ, մատատիկը, չգիտեմ, ուր եւ այլն հիվանդ է, ուղղակի պետք է ասել, որ գիտես, տատիկը մի խոսքով երկնքում է մեզ նայելու, սրանից հետո էլ չի գալու, որ երեխան չզգա հանկարծ այդ լքվածությունը եւ այլն։ Եվ հավատացեք ինձ, որ այդպես էլ արեցի ես եւ այսօր եւ հետ հայացք եմ գցում, այնքան շնորհակալ եմ ընկերուհուս, ճիշտ ասացի եւ ոչ մի տեսակի հոգեբանական խնդիր մենք այդ ամեն ինչից հետո չունեցանք։ Այսինքն ստելը, նույնիսկ եթե մեզ թվում է, որ երեխան պատրաստ չի այդ ինֆորմացիան անցնել եւ այլն, մեզ դա միայն թվում է։ Ուղղակի պետք է ճիշտ մատուցել, այդքան։ Այո։
Այո, եւ եթե նույնիսկ այդ պահին մենք չգիտենք ինչ բառերով ասենք, հա, երեխային ցույց տանք, ասենք հենց նույն խոսքերով, որ ես լսում եմ դու ինչ ես հիմա ինձ ասում, բայց հարցը օրինակ այս պահին ես չունեմ այդ հարցի պատասխանը, որտեվ անակնկալ է եղել։ Ինձ մի քիչ ժամանակ տուր, ես գնամ մտածեմ, հա, ու կամ քեզ պատասխանեմ։ Մենք կարող ենք նույնիսկ այդ պատասխանը, եթե ենթադրենք ինչ-որ գրքից կամ ինչ-որ հավաստի աղբյուրից ենք նայելու, կախված երեխայի տարիքից կարող ենք միասին այդ հարցի պատասխանը գտնել, հա, բայց ստել կամ թաքցնել կամ շատ են մեր մայրիկները սիրում ասել դե շեղեցի ուշադրությունը այդ ամեն ինչից, չէ, շեղել պետք չի, որովհետև այդ հարցերը ոչ միտեղ չեն կորում, եթե երեխան դրա հետ կապված ունի հետաքրքրություն, այդ հետաքրքրությունը պիտի բավարարվի, ու այստեղ երեխայի զարգացման տեսակետից էլ լուրջ խնդիրներ կարող են առաջանալ, այսինքն եթե երեխան պարբերաբար ունի հարց, որի պատասխանները չկան, եւ մենք անդադ իրեն տարբեր կողմեր ենք, հա, շեղում ենք ճանաչողական ակտիվությունը երեխայի բավականին լուրջ այսպես զարգացման առումով խնդիր են առաջացնում, որտեղ ինքը հասկանում է, որ չկան այդ հարցերի պատասխանները, հա, եւ ինքը ուղղակի բավարարվում է այնքանով, ինչքանով որ ինքն է կարողանում ինչ որ հարցերի պատասխաններ զգալ ու առհասարակ էլ ցանկություն չի ունենում, որովհետեւ այդ բոլոր իր այդ տեսակ ակտիվությունները, եթե զարգացման կողմից նայեն կորոնայից, հա, այսպես վերացարկվելով, արդեն իր համար խնդիր է առաջանում։ Ինքը տեսնում է, որ այդ հարցերը, որոնք ինքը բարձրաձայնում է, պատասխան միևնույնն է չեն ստանում կամ ստանում են ինչ որ կիսատ պռած ձևով։ Պատասխանել։ Սիրելի ընկերներ, ուզում եմ հետևորդներ, ուզում եմ խնդրել ձեզ անպայման ձեր հարցերը գրեք, ես տեսնում եմ դուք ընթացքում գրում եք։ Մենք հիմա կսկսենք քննարկել մեր այսպես կարևորագույն թեման 3-ից 6 տարեկան երեխաների տարիքային ճգնաժամերը եւ դրանց կառավարումը եւ այլն, բայց ես ձեր հարցերը անպայման վերջին 10 րոպեում կտամ, Արմինեն անպայման համապարփակ դրանց կպատասխանի, որպեսզի դուք բավարարված լինեք այս եթերից։ Արմինե ջան, սկսենք մեր թեմայից խոսել։ Խնդրում եմ ներկայացրեք, ինչ են ընդհանրապես, ինչ է ճգնաժամը, այսպես կարողանանք համառոտ մարդկանց ներկայացնել, ովքեր ոչ պատկերացում չունեն այդ ամեն ինչի մասին։ Տեսեք, մարդը ընդհանրապես իր ծնված օրվանից անցնում է որոշակի ճգնաժամերի միջով։ Եվ այդ ճգնաժամերը շատ տարբեր են։ Դրանք եւ կարող ենք ասել, որ ֆիզիոլոգիական տեսակետից ճգնաժամեր է ունենում եւ հոգեբանական տեսակետից։ Մենք այսօր հիմնականում խոսելու ենք հոգեբանականի մասին եւ ճգնաժամերի ամենակարևոր դրական կողմը նա է, որ մարդը, երեխան ճգնաժամից դուրս է գալիս որոշակի ձեռքբերումով։ Որպեսզի ինքը դուրս գա ձեռքբերումով, մենք դրա համար որպես ծնողներ պիտի պարարտ ու ամուր հող նախապատրաստենք, այսինքն մեր երեխայի բազային պահանջմունքները պիտի բավարարված լինեն ու այդ բազային պահանջմունքների հիերարխիայի մեջ ամենակարևորը երեխայի սիրված ու ընդունված լինելու պահանջմունքն է, այնպիսին ինչպիսին որ ինքը կա, այսինքն երեխան պիտի զգա ոչ թե մենք իրեն սիրում ենք, որովհետև ինքը շատ արագ սովորում է, չգիտեմ, 25 էջանոց բանաստեղծությունը անգիր, այլ մենք իրեն սովորում ենք, որովհետև ինքը ինքն է, որովհետև ինքը մեր երեխան է, պարզապես առանց ինչ-որ պայմանների, երբ որ երեխան սա ստանում է, արդեն մնացած բոլոր հարցերը եւ ընդունվում է նաեւ այնպիսին, ինչպիսին որ ինքը կա, հա։ Արդեն մնացած բոլոր հարցերը եւ ճգնաժամային փուլերը մեզ համար ավելի հեշտ հաղթահարելի են դառնում, որովհետեւ ամենակարևոր բանը, ինչը որ մեզ անհրաժեշտ է մեր ու մեր երեխայի միջև փոխհարաբերությունները, կոնտակտ ասվածը, հա, հուզական կոնտակտ ասվածը, մենք ստեղծում ենք մեր երեխային առանց վերապահումների սիրելու միջոցով։ Հիմա տեսեք 3 տարեկանի ճգնաժամը շատ կարևոր ճգնաժամ է, հա, եւ այս բոլոր ճգնաժամերը եսի կայացման առումով բավականին կարևոր են։ Դա առաջին ճգնաժամն է, Արմինե ջան, առաջին ճգնաժամը։ Չէ, առաջին ճգնաժամը չի, մենք մինչև այդ ունենք 1 տարեկանի ճգնաժամը, իհարկե նաև նորածնության ճգնաժամ են, հա, ասում երբ երեխան այդ պրենատալ փուլից դուրս է գալիս եւ լույս աշխարհ է գալիս, դա էլ է ճգնաժամային համարվում։ Բայց հիմա 3-ից ոնց որ Հա, դե 1 տարեկանին էլ ունենք, երբ որ երեխան սկսում է արդեն որոշակի խոսք արտաբերել, ֆիզիոլոգիական առումով փոփոխություններ են տեղի ունենում իր մոտ որպես նորագոյացություն, քայլքն է ձևավորվում, հա, այսինքն սա էլ է ճգնաժամային, երբ երեխան իր կյանքի մի փուլից
անցում է կատարում կյանքի մեկ այլ փուլ։ Եվ այս փուլերը որակական առումով իրարից տարբերվում են, հա, եթե երեխան մինչև 1 տարեկան ինչ-որ բաներ չէր կարողանում անել, նույն հոգեբանական առումով, հա, ասենք նույն ուշադրությունը, մտածողությունը, երևակայությունը լրիվ ուրիշ մակարդակի վրա էին, արդեն 1 տարեկանից հետո դրանք գործնականում եւ որակական տեսակետից արդեն ուրիշ մակարդակի վրա են։ Ինչու է 3 տարեկանը, մենք սովորաբար 1 տարեկանի հետ կապված այդքան խնդիրներ չենք ունենում, որովհետեւ բոլոր այդ ձեռքբերումները, հա, երեխայի մեզ համար շատ ուրախացնող են եւ մենք այդ փուլում, քանի որ երեխան փոքրիկ է, մենք իր կողքին ենք եւ այդ ամեն ինչը ինքը հիմնականում այսպես ճակերտավոր ասած լսող է, ինքը հիմնականում կառավարելի է եւ մենք այս առումով ինչ որ խնդիրներ չենք տեսնում եւ ավելի սահուն ենք անցնում։ Հիմա 3 տարեկանում, երբ մեր բալիկը արդեն այսպես եսի տեսակետից, տեսեք ինչ է երեխայի կյանքում տեղի ունենում, շատ կարևոր իր համար բարդ ու պատասխանատու փուլ։ Մինչ այդ, մինչև 3 տարեկան է, երեխան աշխարհը ու իրեն ու մայրիկին ընկալում է որպես մի ամբողջականություն։ Ինքը ու մայրիկը մի ամբողջականություն է, շրջապատող աշխարհը մի ուրիշ ամբողջականություն։ Այս 3 տարեկանում առաջին անգամ երեխան սկսում է ընկալել, որ ինքը եւ մայրիկը տարբեր իրականություններ են։ Այսինքն ինքը կարող է գոյություն ունենալ առանց մամայի, մաման էլ առանց իրա, եւ իրանք առանց իրար, առանձին այսպես երկու մարմիններ են։ Իսկ հիմա ամենաբարձր ճգնաժամը հայ մայրիկների համար է, որտեղ դժվարությամբ է մեր երեխաներին առանձնացնում։ Ու այդ ճգնաժամը երբևէ չենք հաղթահարում, այդպես է։ Այո, երբևէ չենք հաղթահարում։ Տեսեք, ու սա երեխայի համար բավականին բարդ փուլ է, որովհետև ինքը միաժամանակ ու ճգնաժամերին բնորոշ է շատ, հա, երբ երեխան միաժամանակ իրար հակասող ցանկություններ ու պահանջմունքներ է ունենում։ Տեսեք, ինչքան էլ որ լավ է, հա, եսի կայացման տեսակետից ունենալ սեփական եսը լինել առանձին եւ այլն, բայց միևնույն ժամանակ ինքը մամայի մի մասնիկը լինելու պահանջմունքներ ունի, հա, եթե մենք այսպես բազային պահանջմունքների մակարդակով ենք խոսում։ Այստեղ երեխայի եսի կայացմանը զուգահեռ նաեւ ինքնուրույն ինչ որ վարքում դա այդպես է դրսևորվում, հա, երբ որ երեխան փորձարկումներ է անում, ինչ որ բաներ ինքնուրույն անելու։ Եվ կարող է լինել իրավիճակ Արմինեի կապը, կարծես ինչ որ բանով։ Ահա, ներողություն, ինձ զուգահեռ զանգ եկավ։ Նայ, երեխան փորձարկումներ է անում, ինչ որ բաներ ինքնուրույն անելու, հա, նույն ճաշիկը ինքնուրույն ուտելու, ինքնուրույն հագնվելու, եթե վարքային այսինքն գործողություններ կատարելու տեսակետից մեզ համար սա ընդունելի է ինչ որ առումով, հա, եւ մենք սրա հետ հաշտ ենք, այ երբ երեխան մտքերի առումով է սկսում մեզ հակադրվել, որը նույն բանն է, հա, ինքը էլի փորձարկումների մեջ է ու իր եսը փորձարկելու գործընթացների մեջ է, մենք որպես ծնողներ սկսում ենք տագնապել, հա, ոնց թե ինքնավորոշում, հա, ինչ պետք է ասի, կամ էս ոնց ինքը կարծիք հա արտահայտում, մենք սկսում ենք անհանգստանալ, բայց չէ, հակառակը, երբ որ մեր երեխան ունի սեփական տեսակետը արտահայտելու ցանկություն, դրսևորում է առավել եւս դա, մենք այս բոլոր հարցերում երևի թե ավելի շատ պիտի ուրախանանք, նշանակում է մեր այս ծնողավարման հիմքերը բավականին լավ հողի վրա են։ Եվ մեր երեխան, երբ որ հասել է 3 տարեկանում, ինքը կարողանում է սեփական կարծիքը արտահայտել ինչ-որ հարցերում։ Ասել, այո, դե սա իմ գործընկերը, այո, մտածում է, իմ գործընկեր Լուսնեն, քանի որ իր բալիկը հիմա իր թույլտվությամբ այստեղ ասեմ, հա, մեր ծնողի դպրոցի դասընթացավարներից իր բալիկը հիմա այդպես շատ ակտիվ այդ փուլում է, ասում է ոչի 50 երանգները, հա, շատ բնորոշ են այս տարիքի երեխաներին, եւ այո, նույն այս ոչերով երեխաները շատ ինտենսիվ փորձարկում են, շատ բաներ, եւ իրենք իրենց են ճանաչում, հա, իրենց եսի կայացման հարցում է սա շատ կարեւոր։ Եվ քանի որ իրենք արդեն առանձնացել են եւ որպես առանձին իրականություն իրենց ընկալում են, շրջապատող միջավայրի հետ սահմաններն են փորձում
այստեղ հասկանալ եւ այստեղ էլ մեր դերը բավականին մեծ է, այսինքն մենք մեր երեխային սիրել, ընդունել ասելով չպիտի մոռանանք նաեւ որոշակի սահմանափակումների, մեր հետեւողականության, մեր պայմանավորվածությունները պահպանելու մասին, հա, երկու կողմն էլ հստակ պիտի պահենք, ընդունենք, որ մեր երեխան իր զարգացման շատ կարևորագույն փուլում է եւ թույլ տանք, որ ինքը կարողանա ինքն արտահայտվել, ինքնուրույնություն դրսևորել եւ թույլ տանք, որ ինքը ի վերջո զարգացնի իր եսը։ Բնականաբար բոլոր այդ վտանգավոր հատվածներում էլ սահմանափակելով նախաձեռնությունները։ Արմինե ջան, այսինքն ես այսպես ամփոփելով այս տարիքային մասը ասեմ, որ որպեսզի երեխան հաղթահարի այս տարիքային ճգնաժամը ճիշտ եւ մուտք գործի մյուս տարիք առավել այսպես հաղթահարած այս խնդիրները, պետք է երեխային թույլ տալ ինքնահարտահայտվել ընդամենը։ Ճիշտ է։ Այո, հիմա ես դες դասական օրինակ բերեմ, այսօրվա մեր լայվի թեմաներից մեկից, հա, մենք այսպես գիտակցված ծնողավարման մարաթոն ենք անում եւ հիմա հույզերի ճանաչման եւ ընդունման փուլում ենք, հա, տեսեք, հիմա այն ծնողները կարող են հակադրվել, ասել, որ ախր այդ կամակորություններին դիմանալ չի լինի, հա, երեխան անհատես եմ ուզում, են եմ ուզում եւ այլն։ Ինչա պետք մեր երեխային այս տարիքում շատ անհրաժեշտ է հասկանալ ինչա ինքը զգում։ Մեր ամենը մի այդպիսի արձագանքը, հա, որ ես հասկանում եմ, որ դու հիմա բարկացած ես, ես հասկանում եմ, որ դու չես կողմնորոշվում, ուզում ես իմ հետ գաս այգի, թե չես ուզում ինձ հետ գաս այգի, լիարժեք բավարար է, որ այդ կամակորությունը երեխան մի քիչ այդպես ինտենսիվությունը իջնի։ Կարող ենք մենք անել նաև հաջորդ քայլը, հա, երբ որ մեր երեխան ասում է, հա, ջղայնացած եմ ու ես, հա, ուզում եմ հենց հիմա, չգիտեմ, տամ քուրիկին ծեծեմ, որտեվ ինքը սենց է արել։ Մենք այդ պարագայում կարող ենք ասել, ես հասկանում եմ, որ դու բարկացած ես, բայց դու գիտես, չէ, բարկացած ժամանակ քուրիկին հարվածել կարելի։ Այսինքն սա էլ կանոն սահմանափակում է, որը մենք կիրառում ենք։ Առաջին քայլը երեխայի այդ բուրըն հուզական վիճակը, կամակորությունները, նեղվածությունները, այդ պորտկունությունները ուղղակի ինտենսիվությունը քչացնելու երեխայի պահի հույզը ընդունելն է եւ այս տարիքում առավել շատ մենք սրա կարիքը ունենք, որտեվ երեխան ինտենսիվ ինքնաճանաչման փուլում է։ Արմինե ջան, մինչև 6 տարեկանի ճգնաժամը քննարկելը ուրեմն անցնելը, ասեմ, որ ես կարծում եմ, որ այսպես շատ ամփոփ եւ շատ լավ ներկայացրեցիք, այստեղ մի երկու հարց ունենք։ Նայնե ջան, խնդրում եմ, մեզ մոտ մեծ խնդիր է։ Կասեք ինչպես անել, որ հանգիստ ծահուն հագնենք կարճաթև եւ շորտիկ, այսինքն սեզոնային էս պահը երեխան չի կարողանում, ինչքան հասկացա, հաղթահարել եւ չի կարողանում մի հագուստից տայքից անցնել ավելի ամառայինի։ Սա ինչի մասին է։ Նայեք, ես բոլոր դեպքերում նմանատիպ հարցերի պարագայում չեմ կարող ասել, այսպես անկեղծ ասեմ, հա, ինչի մասին է խոսում, որտեղ դեպքերը շատ անհատական են։ Ուղղակի քայլերի հաջորդականություն կարող եմ հուշել մայրիկին, որոնք փորձի կիրառել եւ հասկանանք որն է ավելի արդյունավետ։ Մենք խոսում երեխայի հետ, հա, խոսում ենք, փորձում ենք հասկանալ, ինչի չես ուզում հագնել, հա։ Ինչի ես ուզում այդ երկարաթևը թանել ու կարճ հագնել։ Բացատրենք, որ հիմա շոկ է։ Ասում ենք, որ սովորաբար շոկ ժամանակ ավելի կարճաթև հագուստներ են հագնում, որպեսզի չքրթնեն մարդիկ, հա, որպեսզի իրենց ավելի հարմար զգան։ Հետո երեխան փորձում ենք հասկանալ, հա, ֆիզիոլոգիական հարցեր այստեղ կան, թե չէ, երեխան ուղղակի այդ արևի անմիջական շփումից կարող է լուրջ դիսկոմֆորտի զգացողություն է ունենում եւ իրեն իրոք դա տհաճ է, հա։ Մի հատ փորձենք մանկաբույժի հետ այս բոլոր հարցերն էլ պարզաբանենք, հստակ հասկանանք երեխայի տարիքից կախված։ Եթե դեռահասության շրջանում է, սա լրիվ ուրիշ մի բան կարող է նշել։ Ես կասեմ, վերևում նշել էր Մարիամը, 2-ից մոտ 3 տարեկան է, 2.5։ Այո, ուղղակի այս պարագայում պետք է խոսել երեխայի հետ ու բացատրել հետևանքները, որ գիտես, այսպես հագնելով ուղղակի դու շոկելու ես ու քրտնես։ Քեզ լավ չես գալու։ Փորձել երեխային ընտրության հնարավորություն տալ, հա, 2 կարճաթև շապիկ դնել, այսինքն երեխայի տեսադաշտից հեռացնել երկարաթև շապիկները եւ երկար տաբատները, թողնել կարճաթևերը եւ շորտերը եւ երեխային ընտրության հնարավորություն տալ։ Կհագնես 2 կարճաթև շապիկ ցույց տալով կարմիրը թե կանաչ։ Հա, կհագնես այս շորտը թե մյուս շորտը, էլի, եթե ինքը կասի, որ ես դրանք չեմ ուզում, ես ուզում եմ երկարաթևը, մենք կարող ենք իրեն ասել, ես հասկանում եմ, որ դու հիմա շատ ես ուզում երկարաթևը հագնես, բայց ամռանը երկարաթև հագուստ չեն հագնում։ Շատ լավ, եւ Ռուզաննան Համբարձումյան ասում է, որ
ընտանիքում արկա է հաշմանդամություն ունեցող երեխա, ինչպիսի քայլեր պետք է անի ծնողը, որպեսզի մյուս բալիկների հոգեկան, հուզական աշխարհը չտուժի։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն Ռուզանա ջան հարցի համար։ Նայեք, ինչքան որ ես անկեղծ ասած երբևէ չեմ համարել, որ երբ որ տանը կա մեզանից տարբերվող մեկը, մենք հոգեբանորեն ճնշվում կամ տուժում ենք։ Ավելի խոցելի վիճակում, քան խնդիր ունեցող մարդն է, հա, սահմանափակումներ ինչ որ հարցեր ունեցող մարդն է, երևի ավելի ճնշված հոգեվիճակում մարդ չկա իր շրջապատում, հա, ովքեր որ իրենց բոլոր ֆիզիոլոգիական հնարավորությունները լիարժեք կարողանում են օգտագործել։ Այստեղ էլի անկեղծության մասին պետք է ասել եւ երեխաներին, մյուս երեխաներին տեղեկատվություն տալու մասին պետք է ասել։ Նախ հստակ պետք է ներկայացնել, թե իրենց եղբոր կամ քրոջ հետ ինչա կատարվում, հա, ինչ խնդիրներ երեխան ունի հանգիստ բացատրելով։ Բացատրել, թե ինչպես պետք է շփվել տվյալ երեխայի հետ, հա, ինչպիսի առանձնահատկություններ կան շփման եւ ինչ կարեւոր հանգամանքներ իրենք պիտի հաշվի առնեն։ Տեսեք, եկեք հակառակ բևեռից նայենք, այն երեխաները, ովքեր որ փորձառություն ունեն նաեւ սահմանափակումներով երեխաների հետ շփվելու եւ ընտանիքում այդպիսիք կան, եկեք մյուս կողմից նայենք, իրենք այդ առումով շատ ավելի հարուստ են ու շատ ավելի զինված են ու շատ ավելի գրագետ են, եթե մենք դա ճիշտ ենք կազմակերպում։ Իրենք ավելի շուտ են ծանոթանում, թե կյանքում առհասարակ սոցիալական միջավայրում ինչ։ Այո։ Տարբեր իրավիճակներ կան, այնպես որ եկեք ի սկզբանե միտումը, որ իրենք խոցված են կամ վատ հոգեվիճակում են եւ այլն, այդպես չդիտարկենք, ու շատ բան նաեւ մեզանից է կախված։ Ճիշտ եք։ Այսինքն պետք է խոսել երեխաների հետ, ճիշտ ասել։ Ես իմ փորձից կարող եմ ասել, Արմինե ջան, Ռուզաննան հրաշալի մայրիկ է եւ ես վստահ եմ, որ իր մոտ այդ եթե նույնիսկ խնդիր կա, անպայման կհաղթահարվի։ Ես իմ փորձից ասեմ, որ 3 տարեկան էր մեծս, երբ միջնեկս ծնվեց խնդրով, եւ ես այդ ժամանակ էլ իրան ամեն ինչ ճիշտը ներկայացրել եմ, թե ինչ է կատարվում, ինչքան որ հնարավոր է 3 տարեկան երեխայի։ Հետո իրենք իրար հետ մեծանալով արդեն այսպես սերտաճել են եւ հասկացել է մեծս, որ իր եղբայրը ունի որոշակի խնդիրներ, այսինքն չի քայլում, չի խոսում եւ ընդունում է նրան այնպեսին, ինչպեսին նա կա։ Դա իհարկե ես դες անկեղծ ասեմ, ընտանիքի մեծագույն եւ բարդ շատ աշխատանք է, ամենօրյա, որ հանկարծ նրանց մեջ պատնեշ չկառուցվի արհեստական, որ չլինի, որ եթե այդ տարիքի երեխաները ինչ են ուզում, միասին խաղալ, ճիշտ է։ Այսինքն մենք ամեն ինչ արել ենք, որ նրանք միասին խաղան ինչքան որ գարիկը կարող է։ Տեսեք, օրինակ այս պահին միջնեկս ով խնդիր ունի գարիկը 10 տարեկան է գրեթե, մկրտիչը 13 տարեկան։ Մի համակարգչային խաղ կա, որ հայրիկի օգնությամբ գարիկը խաղում է եւ մկրտիչը եւ իր ընկերները ներգրաված են դրա մեջ եւ դուք պիտի տեսնեք գարիկի երջանկությունը, թե ինչպես է նա վերաբերվում այդ եւ ինչքան այսպես նախանձախնդիր սպասում է, թե երբ է գալու այդ ժամը, որ ինքը երեխաների ընկերների հետ խաղա։ Ուզում եմ ասեմ, միշտ հնարավոր է, նույնիսկ եթե երեխան շատ ծանր խնդիր ունի, միշտ հնարավոր է գտնել որոշակի եզրեր, որ երեխաները իրար հետ կարողանան շփվել, ինչ-որ ձևով խաղալ եւ այլն։ Բայց եթե նույնիսկ դա հնարավոր չի, ասենք, շատ ծանր վիճակում է երեխան, ու ես համաձայն եմ Արմինեի հետ, դա պետք է պատմել, ճիշտ ներկայացնել եւ անընդհատ ուղղակի ընտանիքի մթնոլորտը փորձել պահել առավել այսպես երջանիկ, որովհետև դա իսկապես մեզանից է կախված եւ շատ հեշտ է ասել, որ այ մենք ունենք խնդիր, վերջ, մենք դժբախտ մարդիկ ենք եւ այլն եւ անցնել այդ ռեժիմի, բայց ես կարծում եմ, որ մի փոքր ավելի շատ ջանք է պահանջում այդ ուրախության մթնոլորտը ստեղծել առողջ հոգեբանական, բայց ոնց որ ռուսերեն են ասում, անո տավո ստոյիտ, որովհետև հետո սկսում ենք արդեն ավելի գնահատել այն, ինչ ունենք։ Եվ այստեղ մի հատ էլ հարց կար, իմ աղջկան թողնեմ իմ տեղն էլ որոշում, հա, այս ասել եմ իմ աղջկան թողնեմ իմ տեղն էլ որոշում կկայացնի։ Հա, 3 տարեկանների։ Այո։ Եվ մի աղջիկ գրել էր, որ արգելել, որ ինքը ընտրի սեզոնային հագուստը, թե ոչ, աղջիկս ինքն է որոշում ինչ հագնել, 9 տարեկան է, արգելել ինքնուրույն ընտրի հագուստը, թե ոչ։ Տեսեք,
Մենք ի սկզբանե, որպեսզի երեխան կարողանա ինքնուրույն ընտրել, հա, չպիտի իր զգեստապահարանում լինեն այնպիսի բաներ, որոնք որ մեզ համար, ասենք, ընդունելի չեն, հա։ Այո, ու ի սկզբանե պայմանավորվենք, օրինակ, ինչը կարելի է դուրս գալուց հագնել, ինչը կարելի է տանը հագնել, ինչը հեծանիվ քշելուց եւ այլն, ու ինչի՞ չէ, եթե երեխան կարողանում է ինքնուրույն ընտրություն կատարել, դեպ ես այդ հարցի իմ աղջկա հետ ունեմ եւ ինքը շատ վաղուց ինքնուրույն է ընտրություն կատարում։ Եվ ոչ մի խնդիր չկա։ Մարդը որոշում կայացնող է։ Մարդիկ հոգեբանական տրեյնինգների են տանում իրենց երեխաներին, որ որոշում կայացնողներ դառնան, այնպես որ այո, եւ ի վերջո Այո, եւ ի վերջո մեզ էլ մեր հոգսն էլ է թեթևացնում այն առումով, որ մենք հաջորդ օրվա համար մի հոգու համար պակաս ենք մտածում, հա, ինչ պատրաստենք։ Եթե երեխան լիարժեքորեն հստակ կարողանում է որոշել ինչ հագնել եւ դա ձեր ընտանեկան, հա, արժեհամակարգի սահմաններից դուրս չի, ինչու ոչ, միայն խրախուսելի է։ Արմինե ջան, անցնենք 6 տարեկանի ճգնաժամի եւ փորձենք ներկայացնել ու լսել էլի հարցերը, որ մեր ֆոլոուերները կտան։ Տեսեք, 6 տարեկանը մի փոքր ավելի բարդ շրջան է երեխայի համար, այստեղ հիմնական, հա, էլի եսի կայացման գործընթաց է գնում, բայց արդեն սոցիալական եսի կայացման գործընթաց։ Ինչ է սա նշանակում, երբ որ երեխան սկսում է իրեն ճանաչել տարբեր միջավայրերում, հա, ընկերական միջավայրում ինքը ինչպիսին է, ինչպիսի տղա է կամ ինչպիսի աղջիկ է, հա, ու տարբեր իրավիճակները, որոնք դուք կնկատեք, հա, իրենց տարիքում, իրենց հասակակիցների հետ շփումներում, իրենք շատ այսպես բուրըն էմոցիոնալ ձևով են տանում, հա, որ այս մեկը ինձ սա ասաց, մենք այ խոսում ենք կամ ինչ որ ընկերը իրեն այսպես չքաջալերեց, իր հետ չեկա, որովհետև այս տարիքում իրենց համար սոցիալական եսի կայացման փուլն է եւ սոցիալական միջավայրից եկող գնահատականները եւ ազդակները անմիջականորեն ձևավորում են երեխայի սոցիալական եսը։ Այստեղ նաև շատ կարևոր փուլ է երեխայի կյանքում այն առումով, որ երեխան սոցիալական մի միջավայրից տեղափոխվում է մեկ այլ միջավայր, հա։ Տեսեք, որոշ դեպքերում ընտանիքից անմիջապես դպրոց, որոշ դեպքերում էլ պարտեզից դեպի դպրոց, հա, եւ անհրաժեշտն է ինձ թվում է մեկ էլ դեռահասությունից անցնելը, հա։ Ահա, որովհետև տեսեք, երեխան ապրում էր մի կյանքով, մի միջավայրով, որտեղ կային խաղեր, որտեղ այսպես հստակ շատ պարտականություն է, ռեժիմ, գրաֆիկ, հա, որպես այդպեսին չկար, ինքը ուներ իր ցերեկվա քնի հանգստանալու ժամը, եւ հիմա այդ միջավայրը եւ մարդիկ, ովքեր որ իր առօրյայի մասին հոգ էին տանում, հա, եւ այսպես պատասխանատվության բավական մեծ բաժինը մեծահասակներն էր։ Ու հիմա իրանք հայտնվում են մի միջավայրում, որտեղ հիմնականում մեծամասամբ կտրվում են իրենց սիրելի զբաղմունքից, հա, սոցիալական այսպես սովետական գրականության մեջ ինքը կոչվում է առաջատար գործունեություն, իրենց առաջատար գործունեությունը փոխվում է, խաղից դառնում է ուսում։ Բայց այս տարիքում խաղալու պահանջմունքը երեխաների մոտ դեռ բավականին ակտիվ է։ Այո, եւ աքսելերացիա, բայց ամեն դեպքում այսպես ֆիզիոլոգիական առումով նույն գրելու, կարդալու կենտրոնները մի փոքր ավելի ուշ են, այսպես լիարժեքորեն, հա, ձևավորված լինում, ու ամեն դեպքում մեր բալիկների վրա հոգեբանական առումով եւ սոցիալական առումով ծանրաբեռնվածությունը բավականին մեծ է եւ իրենք այդ նոր միջավայրին, այսինքն այս անցումին, նոր իրականությանը հարմարվելու անհրաժեշտություն են ունենում։ Իհարկե այն բալիկները ո՞րն է Արմինե ջան ամենակարևոր առանցքային դերը ճգնաժամի հաղթահարման մեջ։ Նայեք, ամենակարևոր դերը երեխայի հստակ առօրյան է, երևի թե ես սա կառանձնացնեմ, երբ որ մենք երեխային օգնում ենք եւ մի շատ կարևոր գործոն էլ նախապատրաստում ենք այս փուլին, հա, երեխային, այսինքն իր հետ խոսում ենք, թե ինչ է իրեն սպասում ապագայում, հա, որ ինքը դպրոցական սեղանի շուրջ հայտնվելիս անակնկալի չկա, ինքը չունի այդ հմտությունները 40 րոպե նստելու, լսելու, լուռ նստելու, հա, մեն, այո։ Այո, մենք դնում երեխաները դասի ժամանակ քնած, շատ փոքր էլի այդ 6 դպրոցի համար, ինչևէ, կներեք Արմինե ջան ընդհատեցի։ Այո, դեռ իհարկե մեր այս 4 նստարանները դրա համար հարմարեցված չեն, հա, 6 տարեկանների, բայց ամեն դեպքում ունենք այն ինչ ունենք, ու լավ կլինի, որ մենք մեր բալիկներին ուղղակի նախապատրաստենք, որ ինքը շուտով գնալու է դպրոց,
դպրոցում ինքը ունենալու է որոշակի դասեր, այդ դասերը անելու համար էլի ժամանակ ինքը պետք է տրամադրի եւ որքան կազմակերպված լինի իր օրը, այնքան ավելի շատ ժամանակ ինքը կունենա իր սիրելի զբաղմունքները անելու համար։ Բայց այս տարիքում, տեսեք, մենք երեխան այն փուլում չի, որ իրեն ասեն, գիտես, այս քեզ գրաֆիկը, տես քեզ ռեժիմը, դե վերջու գնա նստի արա։ Այս փուլում մեր ներգրավվածությունը, իհարկե երեխաների առանձնահատկություններից եւս կախված, մի փոքր ավելի շատ պիտի լինի։ Տեսեք, նույն սովորական տառ գրելու հմտությունը մենք գուցե անհրաժեշտություն ունենանք մեր բալիկին սովորեցնենք, հա։ Տես, այ մասնիկը, այ այսպես վերևից ներքև է գրվում, հա, ցույց տանք իրեն, քաջալերենք, ոգևորենք, այսինքն այս փուլում մենք եւս մեր երեխաների կյանքում մի փոքր ավելի շատ ենք, հա, լինում։ Ու 6 տարեկանի ճգնաժամը երեխան 6 տարեկանի ճգնաժամից դուրս է գալիս նոր սոցիալական դերով, հա, դպրոցականի դերով։ Եվ ինքը արդեն այս շրջանում իրեն գնահատում է այդ արտաքինից եկող ազդակներով, ուսուցչի ասածով, 5-ով, 4-ով, հա, ապրեսով ուսուցչի ասածով, գերազանցով, ու շատ կարևոր է, որ այս շրջանում մեր արձագանքները երեխային համահունչ լինեն այդ շրջապատող իրականությանը եւ ասենք, որ օրինակ այն, որ դու այսօր 4 ես ստացել, դրանով դու վատը չես դարձել, որովհետեւ դա իր համար շատ կարևոր մի ազդակ է, հա, որ արտաքինից եկած ազդակներով է ինքը իր մասին պատկերացումները ձևավորում։ Եվ բնականաբար ոչ միշտ դրանք կարող են լավը լինել, որտեղ ինքը նաև ակտիվ սոցիալական շփումների մեջ է, ու մենք անընդհատ պիտի այստեղ երեխայի հետ խոսենք, բացատրենք, քաջալերենք, թե ու ուղղություն ցույց տանք։ Ճիշտ է, Կարմինե ջան, եւ գնահատականի մասին խոսելով, որը որ չի վերաբերվում միայն 6 տարեկաններին, այլև ընդհանրապես մինչև դպրոցի վերջ եւ հետո մնում է մեծագույն կոմպլեքս բարդույթ երեխաների համար, կարող եմ ասել, որ իսկապես այդ համակարգից մենք մի օր պիտի անցում կատարենք մեր ուսումնական համակարգը, կրթական համակարգը, որովհետեւ ճիշտ է, կարեւոր է գնահատականը եւ դա ինչ-որ մի պրողակի երեխաների մեջից պիտի դուրս գա այդ սովետական վատ իմաստով, սովետական դպրոցը նաև շատ մեծ պլյուսեր ունի, բայց այդ իմաստով, որ գնահատականն է որոշում փոքր գիտելիքի չափը, քո մարդ լինելու մարդ տեխնիկայը, դա շատ իսկապես բարդ բան է եւ մեկ ես այդ ծնողական ժողովների ժամանակ եւ ամենասկզբից եւ տղաս 6 տարեկաններ ասում էի ինձ բացարձակ այդ գնահատականները չեն հետաքրքրում, չնայած միշտ լավ է սովորել, փառքաստու չեմ ասում գերազանցիկ, բայց բոլորը այսպես ողջունց ինձ նայում են, այս աղջիկը այս ժողովուրդ ուշադրություն դարձնելու այնքան բան կա, եւ ի վերջո մենք բոլորը շատ լավ գիտենք, որ այդ վատ գնահատականի աստվածացման հետ մեկտեղ եկել է նաև գնահատականներ նկարելու այդ այս է շատ լավ երեխա է, մայրիկն է լավ է, եկեք 5 դնենք, չէ՞, այդ ամեն ինչը կա։ Եվ միջև որ մենք դուրս չգանք այդ արատավոր համակարգից, մեր երեխաները չեն հասկանա, որ իրենք դպրոց են գնում սովորելու համար, գիտելիք ունենալու եւ ավելի լավ կյանք ունենալու համար, երջանիկ լինելու, ավելի հեշտ ապրելու, այլ ոչ թե 5-4 կամ ու ամբողջ կյանքում այդ բարդույթը երեխաների մեջ մնում է։ Այս է 3-ներով սովորող էր, սա եւ երբ 3-ներով սովորողը երբեմն ավելի շատ բանի է կյանքում հասնում, երբ 5-երով սովորողը, քան բոլորս ասում ենք, ո՞նց, սա ինչ է սովորում, առանց հասկանալու, որ այս մարդը միգուցե ավելի առողջ միջավայրում է, էլի մեծացել, քան այո։ Մեր աջակցությունը մեր բալիկներին ուղղակի պիտի լինի այն առումով, որ տես այս գնահատականը քո այս պահին ցուցաբերած, ոչ թե իմացած, տեսեք, ցուցաբերած գիտելիքների գնահատականն է, որովհետև ինքը կարող է այդ կարևոր է։ Այո, որտեվ ինքը կարող է այդ պահին լինել բավականին հուզականորեն լարված, հա, օրինակ հիմա նույն էս on-line-ով, հա, տեստը կարող է պահի տակ ինտերնետը անջատվի, երեխան տեստը վատ գրի եւ ընկնի ապրումների մեջ, չէ, դա այս պահին քո ցուցաբերած գիտելիքների, քո դրսևորած գիտելիքների գնահատականն է։ Եվ սովորեցնել, որ այդ գնահատականը ոչ թե քո անձնագնահատում, այլ քո գիտելիքն է տվյալ պահին, որը որ դու դրսևորել ես։ Մենք ինքներս մեր խոսքով, որպեսզի ինքն էլ իրեն այդպես գնահատենք։ Իհարկե, երբ որ տունել է գալիս, առաջինը չհարցնենք ինչ է ստացել, հա։ Այո։ Լուսինե Արուշանյանը ասում է, բարև ձեզ, իմ աղջիկը 8 տարեկան է, այս կարանտինի ընթացքում գիրացել է, մոտը սկսվել է կոմպլեքսներ, ինչ անել, ոնց անել, որ տրավմա չլինի երեխայի մոտ,
այս մի կեր, այն մի կեր, այսինքն անընդհատ ուտելու մասին ինչքան հասկացա չխոսեն երեխային։ Կարծում եմ այս ընթացքում երեխաները տանն են, մայրիկները թխվածքներ են պատրաստում եւ այլն։ Այո, տեսեք, երեխայի մոտ տրավմա, կոմպլեքսներ եւ այլն առաջանալը ինքն իրենից չի բխում։ Շատ բան կախված է մեր արձագանքներից եւ մեր բացատրելու ձևից, հա։ Եթե մենք կոնկրետ բաներ գիտենք, որ մեր բալիկի, հա, նախ առօրյան մի հատ այդ իհարկե սննդաբանները ավելի լավ կասեն, հստակ երեխայի հետ սահմանել, հա, թե ունենալ սննդակարգ, հա, օրվա ընթացքում ու ավելորդ բաների երեխայի աչքից ինչը որ իր համար գրավիչ է, ինքը որ սիրում է, հա, ու մի քիչ չարաշահում է, այդ կարգի բաները, որոնք որ չարաշահվում են, երեխայի աչքից ուղղակի հեռու պահել, փորձել հնարավորինս ֆիզիկական ակտիվություն մտցնել երեխայի կյանքում, հա, մաքուր օդի, հա, քիչ մարդկանցով առանց կուտակումների քայլ, քվազք, չգիտեմ, ինչ որ հնարավոր է, բայց այդ ձեր ասած կոմպլեքսներ եւ տրավմաները թույլ տվեք ասել, որ մենք ենք երեխային ներշնչում, որովհետեւ ինքը իր մասին այդպիսի պատկերացումներ ինքը ուղղակի արձանագրել, այո, փաստը, հա, որ ինքը գիրացել է։ Եթե ինքը գիրացել է եւ հենց ինքն էլ ցանկություն է արտահայտում քաշը պակասեցնել, այո, մենք ուղղակի միասին կարող ենք այդ ամեն ինչը համատեղ անել ու երեխայի աչքը, հա, իզուր չգրգռել այնպիսի բաներով, որոնք որ կարող են իրեն գիրացնել։ Այսինքն մենք կարող ենք ըստ էության դա համակարգել եւ երեխայի Իհարկե, արձագանքների մեջ ուղղակի չասել, հա, բախ թմբլոս, վայ պոնչիկս, հա, այսպիսի բաներ, որոնցից որ երեխան կարող է իրոք նեղվել եւ իրեն դուր չի գալիս, յուրահատուկ դրանք չշեշտեն։ Լուսինե, Արմինե ջան, կներեք Լուսինեի բանն է կարդում կոմենտը։ Արմինե ջան, եւ այսպես ամփոփելով մեր այսօրվա զրույցը, այս պահին Parenting Armenian ձեր դպրոցը, ծնողավարման դպրոցը այս ճգնաժամից ինչպես եք դուրս գալիս, որ ամեն ինչ անցնում է on-line հարթակ եւ այդ մարդկային շփումը երբեմն ես կարծում եմ, որ հոգեբանի հետ այնուամենայնիվ դժվար է այսպես on-line-ը, երբեմն մարդ ուզում է առերես հանդիպել, բայց ինչևէ ավելի լավ է, քան ընդհանրապես չլինի ոչ մի տեսակի աջակցություն։ Ինչ ծրագրեր այս պահին կան, ինչ է արվում եւ մեր այն մարդիկ, ովքեր դիտակրեց մեր զրույցը, ինչ կարող են ձեր դպրոցից սովորել այս պահին on-line հարթակ։ Այո, մենք այս պահին բավականին ակտիվ ենք եւ ամեն շաբաթ օր, այս շաբաթ նույնիսկ չորեքշաբթի օրը ունենք վեբինար տարբեր թեմաներով, որոնց մասին եւ Instagram-ում ենք հրապարակում եւ Facebook-ում կարող եք տեղեկանալ։ Այս շաբաթ օրն էլ օրինակ ունենք պիտակների եւ դերերի մասին, այսինքն մեր դպրոցը իրականացնում է գիտակցված ծնողավարման հետ կապված շատ տարբեր ֆորմատի դասընթացներ։ Մենք ունենում ենք նաեւ անվճար լայվեր, հունիսի 1-ին օրինակ մենք մեր ամբողջական ծրագիրը դրական եւ գիտակցված ծնողավարման 1 ժամ հատկացնելու ենք եւ իրականացնելու ենք, կարող են գրանցվել եւ մասնակցել։ Մենք հիմա շատ մի կարեւոր ծրագիր ենք իրականացնում, հաղորդակցման նոր լեզու գիտակցված ծնողավարման մարաթոն։ Մի 6 շաբաթ մեր ծնողները 25 հոգի ակտիվ մասնակիցներ շաբաթական 3 անգամի այսպես հանդիպումներով, որոնցից մեկին իրենք վիդեոդաս են ստանում, մյուս երկուսը այսպես գործնական քննարկումներին են ուղղված, որտեղ իրենք իրենց անհանգստացնող ցանկացած հարց կարող են տալ եւ պատասխանը ստանալ։ 6 շաբաթյա շատ կարեւոր ծրագիր ենք հիմա իրականացնում, համատեղ միասին, այնպես որ իրականացնում ենք անհատական խորհրդատվություններ, մենք ունենք շատ տարբեր ֆորմատի ծնողների հետ կապված խորհրդատվական այսպես հանդիպումներ, որոնք կարող են եւ on-line անել, իսկ անհատական հանդիպումների մասով նաեւ մեր կենտրոնը այսպես զինված է սանիտարահիգիենիկ բոլոր կանոններին եւ նորմային համապատասխանող գործիքներով իրերով եւ խիստ անհրաժեշտության դեպքում մեր հոգեբանները նաեւ անհատական խորհրդատվություն են իրականացնում կենտրոնում։ Շատ լավ, ես խորհուրդ եմ տալիս, որ ձեր էջին հետևել, համենայն դեպս բոլոր նորություններին տեղեկանալու համար։ Արմինե ջան, շատ շնորհակալ եմ, անպայմանելի ձեզ կհրավիրենք եւ ձեր դպրոցի մասնակիցներին։ Ես կարծում եմ, որ սա ոչ միայն կարևոր է այն իմաստով, որ մարդիկ այլ ավելի գրագետ ծնողներ դառնան, այլև տեղեկանան, թե ինչ հնարավորություններ կան աշխարհում սովորելու եւ լսելով ձեզ բոլորս, նույնիսկ այն մարդիկ, ովքեր իրենց համարում են գրագետ ծնողներ, հասկանում ենք, թե ինչքան բան մենք չգիտենք եւ որը շատ նորմալ է։
Այսինքն եթե մենք լինեինք նաև հոգեբաններ, բոլորս կլինեինք հոգեբաններ, բոլոր ծնողները, բայց բոլորս ունենք տարբեր մասնագիտություններ եւ շատ կարեւոր է որպեսզի ձեզանից ինֆորմացիան կարողանանք մաքսիմալ քաղել։ Շնորհակալ եմ շատ Լուսինե մասնակցության համար եւ անպայման ելի կհանդիպենք։ Շնորհակալություն հրավերի համար, մինչ հանդիպում։ Հաջողություն։ Տեսություն։ Ես մնացի ձեզ հետ մենակ, ես անպայման պիտի բարևեմ իմ շատ լավ ընկեր Հրանտոյին, որ անընդհատ ինձ սպասում է, ես գիտեմ, որ ես իրեն բարևեմ, ես իրեն շատ սիրում եմ, իմ մանկության ընկերուհու ամուսինն է եւ հումորային գրառումներ է անում, բայց ես կարողացա ինձ պահել եւ չծիծաղել։ Ինչևէ, ուրեմն այսպես, ամփոփելով մեր եթերը, ինչ հասկացանք, ժողովուրդ ջան, իմ նախնական ասածը, որ մենք մեզ բոլորս համարում ենք լավ ծնողներ եւ դա շատ անգամ իսկապես այդպես է, ես ոչ մեկին չեմ ուզում ասել, որ վատնեք, բայց դա մնում է բնազդային մակարդակում։ Այսինքն բնազդային մակարդակում մենք բոլորս շատ լավ ծնողներ ենք, այո։ Լավ սնում ենք մեր երեխաներին, հասկանում ենք, որ պետք է ժամանակին կերակրել, ժամանակին քնացնել, բայց տեսակ Արմինեն ինչքան ինֆորմացիա տվեց, ամենափոքր տարիքի մասին, որը շատ կարևոր է հետագայում անձի կայացման մեջ։ Այսինքն, եթե երեխան այս տարիքային ճգնաժամերը հոգեբանական գրականության մեջ այդպես էլ ասվում է։ Եթե երեխան տարիքային ճգնաժամերը ճիշտ չի լուծում, այսինքն ճիշտ դուրս չի գալիս եւ անցնում մյուս տարիք, այս ճգնաժամերը կուտակվում են, այս խնդիրները եւ հետագայում բարդագույն իրավիճակ է ստեղծվում։ Եվ շատ հանդիպած կլինեք բազմաթիվ ֆիլմերում եւ այլն, որ մարդիկ գնում են հոգեբանի մոտ, արդեն բավականին շատ խնդիրներ շալակած եւ հոգեբանները ասում են, որ ամեն ինչ եկել է քո մանկությունից, փաստորեն այդ բոլոր բարդությունները, բոլոր խնդիրները եւ այլն, որ մարդուն դարձրել են մեղմ ասած ոչ այնքան երջանիկ մարդ։ Դրա համար, որպեսզի մեր երեխաները լինեն ավելի երջանիկ, ավելի կայացած եւ ինքնաբավ մարդիկ հետագայում եւ նաեւ չափի մեջ ունենան համոզվածություն, այսինքն ինքնարտահայտման մեջ, մենք պիտի աշխատենք ամենափոքր տարիքից։ Եվ ես հուսով եմ, որ սա իսկապես արդյունավետ եթեր էր եւ դուք ինչ-որ բան քաղեցիք ձեզ համար, ստացաք ձեր բազմաթիվ հարցերի պատասխանները եւ անպայման ես իմ ինստամաման կոչված է գրագետ, լավ ծնողավարություն քարոզելու, այսպես ասեմ, չվախենալ այս բառից համար եւ նաեւ ցույց տալու համար, թե ինչքան կարեւոր է մայրությունը, ծնող լինելը եւ այլն։ Էնպես որ դուք գրեք ինձ առանձին, ինչ առաջարկներ ունեք, ինչ մասնագետներ կուզենաք, որ լինեն մեր եթերների ընթացքում եւ ես անպայման դրանք հաշվի կառնեմ հետագայում ուրեմն եթերների պլանը կառուցելիս։ Շնորհակալ եմ շատ բոլորիդ մասնակցության համար, որ այսքան ակտիվ եք, այսքան միանում եք եւ այլն եւ հետագայում ավելի շատ դիտումներ են իհարկե մեր եթերներում ունենում, մարդիկ շատերը ժամանակ չեն ունենում դիտել այս ընթացքում միանալ, բայց հետագայում դիտում են։ Շատ շնորհակալ եմ եւ վստահ եմ, որ ելի հանդիպելու ենք ու խոսալու ենք, շատ խոսելու ենք, շատ հետաքրքիր թեմաներից։ Լավ մնացեք եւ եղեք առողջ, որը ամենակարևորն է։ Գրեք դիմակներ, մի թերագնահատեք այս բարդ իրավիճակը եւ հավատացեք, որ բազմաթիվ մարդիկ կյանքի ու մահու կռիվ են տալիս, այն ժամանակ, երբ մենք մտածում ենք հավատալ, թե չհավատալ կորոնավիրուսի առկայության։